Մագիստրոսի աստիճան, էլեկտրոնիկա, ինտեգրալ սխեմաների համակարգչային ճարտարագիտություն մասնագիտությամբ։ 941 շրջանավարտ տարբեր մասնագիտություններով ավարտեց Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանը։ Նրանք բուհի 89-րդ շրջանավարտներն են։ Մեն հեռանկարներով, որ կշարունակեմ աշխատել իմ մասնագիտությամբ, ինչպես նաև աշխատել հենց իմ երկրում, ծառայել հայրենիքիս։ Սպասված ու որոշիչ, այսօրից մի քիչ շատ բան է կախված։ Համակարգչային ճարտարագետ։ Պահանջված եմ այդ մասնագիտությունը։ Այո, աշխատանքի հրավերք եմ ունեմ։ Որոշիչ օրը հանդիսավոր դարձնելու համար բուհի շրջանավարտներին ճանապարհելու նորավանդույթ է ձևավորել։ Հագուստը տարբերակում է նրանց կրթական աստիճանը։ Այս երիտասարդները հագել են բակալավրի կրթական ծրագրի համար նախատեսված պարզ հագուստը, մագիստրոսինը դա գլխաշորով տարբերակն է, երրորդ տարբերակը դա ասպիրանտինն է, թևին 3 գծերով ընդգծված, յուրաքանչյուրից է կախված մեր հայրենիքի տեխնոլոգիական միտքի որակը, մեր հայրենիքի անվտանգային համակարգում ստեղծվող նորագույն տեխնոլոգիաների որակը։ 89 տարում բուհը ունեցել է 130 000 շրջանավարտ։ Պոլիտեխնիկը ըստ էության կանխորոշել է Հայաստանի այսօրվա դիմագիծը, վստահ է վարչապետը։ Նրա խոսքով, երբ Հայաստանի երկրորդ հանրապետությունում սկսվեց ինդուստրիալիզացիայի պրոցեսը, ամեն տարի բուհից դուրս էին գալիս հազարավոր ինժեներներ, ճարտարագետներ, որոնք ամեն օր վերակառուցում էին Հայաստանը, սկսած էներգետիկայից ենթակառուցվածքներ, քաղաքաշինություն, հաղորդակցություն, տրանսպորտային համակարգերի ոլորտներ։ Երրորդ հանրապետության պատմության մեջ բոլոր այն պրոբլեմները, որ մենք ունենք, այդ պրոբլեմների մի հսկայական մասը կապված է տեխնոլոգիական այն բացերի հետ կամ տեխնոլոգիական ժամանակակից պահանջներից և տրենդներից հետ մնալու հետ, որը ցավոք սրտի մենք ունեցանք։ Եվ ես ուզում եմ և հույս ունեմ, որ այս նոր ժամանակներում Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանը, ավելի ճիշտ նրա շրջանավարտները կվերգտնեն այն երբեմնի գործառույթը, ամեն օր Հայաստանը ավելի ու ավելի տեխնոլոգիական երկիր դարձնելու, որ ժամանակին ունեցել է այս համալսարանը։ Եվ ընդհանրապես մեր բուհական համակարգը։ Կառավարությունը հրճակել է Հայաստանը տեխնոլոգիական երկիր դարձնելու ուղեգիծը, շեշտեց Նիկոլ Փաշինյանը։ Ուհի շրջանավարտների ամենակարևոր առաքելությունն է հաղթահարել պոտենցիալ վախերը, որ կարող են դեռ լինել տեխնոլոգիաների նկատմամբ։ Տեխնոլոգիաները, ըստ վարչապետի, գալիս են ծառայելու մարդկանց։ Հարգելի շրջանավարտներ, ես շնորհավորում եմ ձեզ, և ես ուզում եմ հավատալ, որ բուհից դուրս եք գալիս Հայաստանը ամեն օրվա հետ ավելի լավը դարձնելու առաքելությամբ։ Հայաստանը շարունակաբար տեխնոլոգիական զարգացող և ի վերջո զարգացած երկիր դարձնելու առաքելությամբ, և ես ուզում եմ ձեզ կանաչ ճանապարհ բարի երթ մաղթել այս հիրավի դարակազմիկ առաքելությունը իրականացնելիս։ Մի խումբ պոլիտեխնիկցիներ վարչապետից ստացան բարձր պարգևներ, կարևորելով ճարտարագիտությունը և ինժեներական կրթությունը, պետությունը ամեն տարի հատկացնում է մեծ թվով անվճար տեղեր։ Գիտությամբ ակտիվ զբաղվողների աշխատավարձը մոտ 100%-ով ավելացել է, հասնելով 810 000 դրամի։ Գտնվում ենք պոլիտեխնիկական համալսարանի խորքային փոփոխությունների շրջանում։ Ուզում եմ խոստանալ, որ երբ տարիներ հետո ձեր երեխաները ընտրեն պոլիտեխնիկական համալսարանը որպես իրենց բարձրագույն ուսումնական հաստատություն, նրանք մուտք են գործելու ոչ միայն Հայաստանի, այլ վստահաբար տարածաշրջանի լավագույն տեխնոլոգիական համալսարան։ Քանի որ ամեն ինչ գնում է ավտոմատացման, բոլոր ոլորտներում կարևոր է, իսկ Հայաստանը լինելով գիտահեն տնտեսության վրա հիմնված պետություն, կարող է գիտելիքը արտահանել ուրիշ երկրներ ու ամեն ինչ ավտոմատացնել արդեն ստեղ ստեղծված գիտելիքի շնորհիվ։ Որոշեցինք, որ ավարտական միջոցառմանը փոքրիկ հետ մասնակցենք։ Չէ, չի լաց, իրան դուր է գալիս։ Էդգար Մարկոսյանը հաջորդ տարի կավարտի պոլիտեխնիկը, նրան բոլորն են ճանաչում։ 44-օրյայի մասնակից Արցախի հերոսը վճռական է ամուր պահել նաև այս խրամատը։ Մեր աշխատանքի արդյունքում, մեր հարկերի արդյունքում, մեր գիտելիքների արդյունքում, մեր փորձը պիտի ներդնենք մեր երկրի կառավարման գործում, զարգացման գործում։ Կիբեռնետիկայի ֆակուլտետի ուսանողը զուգահեռ սովորում է ծրագրավորում համաշխարհային տեխնոլոգիական մրցավազքում Հայաստանի դերը ընդգծելու համար։ Մայա Խաչատրյան, Դավիթ Պաչկալյան, Կուրեր։